Ասում է իրեն հայ տղամարդու պես պահեց, էնկին ավագանին կարծեմ այդպես արտահայտվեց։ Ուզում եմ հասկանամ, լավ, հələ ձեր կեղծ եվրոպական թեման մի կողմ դնենք։ Այդ ո՞ր մի հայ տղամարդն է 10 հոգով մեկին խփում ու համարվում տղամարդ։ Ես որ դաստիարակվել եմ, ճիշտ ու սխալ եմ սովորել, իմացել ու պահել, իմացել եմ, որ դա ամոթ է առնվազն, եթե ոչ խնդալու։ 10 հոգով մեկի վրա հասնես քո հիմնարկի ընդունարանում ու ինչ կոչվելու է դա, հաստատ ոչ տղամարդ։ Տեսեք, եթե խոսքը տղավարության մասին է, ստեղ միայն ամաչելու բան ունեն թե Հանրապետություն կուսակցությունը, թե իրենց կոալիցիոն գործընկերները, բայց դե հենա քաղաքացու վրա թքած ու անպատիժ մնացած մեկն ասում է, քանի որ Հանրապետություն կուսակցության անդամ է Մասվի թաղապետը, գնդակը նրանց դաշտում է։ Իբր իրենք տենց չեն, մաքուր տղերք են։ Իսկ որ դու թքում էիր քաղաքացու դեմքին, ով իմիջիայլոց իր քաղաքական գնահատականն էր քեզ հայտնել, անվանելով դավաճան։ Բա այդ դեպքում ում դաշտում է գնդակը, քեզ հետ ինչ արեցին որ։ Ոչ մի բան էլ չեն անի, որովհետև բոլորդ եք այդ արժեհամակարգը կրող, ոհմակային, ղզիկական, ախրանիկի հետևից տղամարդ խաղացողներով։